Ագրե դառնալու հասան առաջին ուղի մասն որ թե պատմանու միջոցի մասին նարդ մասը ես որևից է բանջի մասն դեր չնշանակում որ պաշտոնական կողմը պետք է մաքսիմալիստական ուղեցումներով հարցի մոտ ընդ հիմա մի քանի դրվագներ դառնամ ու նա առաջնա ասել որ այդ քննարկման նույնիսկ ենթակայել չի բնում կարծիքով կամ ասել տեղի չի նույնիսկ ասել որ պատմանական միջոցների կարանկից անցնի բացարձակ ազատության նաև պաշտպանական կողմի ամբողջ երկիրը իմ կարծիքով նա գլխապատասխաններից մեկն է որտեղ պաշտպանական կողմը ակնհայտ ձևի փորձում է մինչև ու դատավարության անցնել արդեն տեղի ունեցածին որը ըստ էության ես ինքս հանցանք եմ անվանում ըստ էության տարբեր մանիպուլյատիվ որակումներով ասում իդարական ինստի ժամանակ ներկայացում միջոցն է պատեր ունեցածին գրանի ու ասենք Աշոտ Քաշնիրյանի մասնակցությամբ ու այդ միջադեպը մեկնեց եկել անկապ բանալիացրել են ու ըստ էության էս մոդելությունը պաշտպանական կողմից ինքը շատ դեպքերում նաև իսկիս է դրել իրան ու նաև այդ հետ այն պատճառներից մեկն է որ նա արժին ես որից է պարագեմ ես ինչ չեմ տա մեր ադրանքին անդրադառնալ դա մի էս փուլում դատական ապի այդ հարի շու գիտեմ որ չի գլարվի դա ըստ էության պաշտպանական լավը գիտեք էլ ասեմ չգիտեմ ըստ էության պաշտպանական կողմը անդրադառնալ դրա որակումները տալիս որը ըստ էության արդեն իսկ կարող է խանգարել նախագծում դատավարության էլ ես դեմսան իր որակումները իսկ ինչ վերաբերում այնտեղ շատ կետեր կան որի մասին պաշտպանական կողմը խոսացել է որ ըստ էության բացարձակապես չեն համապատասխանում իրականության հետ օրինակ որ ասում են չգիտեմ դիգին գրանդի վարչակիցը կամ այսքան դիգին գրանդի դիգին գրանդի դերը հանրայինորեն շատ ապակառուց դեպքերի հետ է կապել ու ըստ էության այդ միջադեպ երբ տեղի է ունեցել ինքը դատարանից է դենզոր դուրս գալիս այն պատճառով որ ինքը պաշտոնական անձանց մուտքը արգելել էր ասենք երամելու ըստ էության ինչ վարչակիցի մասին է խոսքը նույն դեպի ասենք դիգին գրանդի այն խմբի որը ինչ որ կազմակերպության որի անունը ես ինքս չգիտեմ ովքեր որ գտնվում են այդ պահին ասենք այդ կազմակերպությունը հայտնի է դրանք հանրային սպառնալիքներով ասենք մանկապարտեզներ պայթեցնելու մասին հայտարարություններ անելով ու պաշտպանական կողմը եկել դրանց դրա մասին խոսքը ասել ասենք չգիտեմ ակադեմի խոսքերի ու գիտնականների մասին է խոսքը ովքեր դենս ամբողջ օրը չգիտեմ մաթեմատիկայով են զբաղված այդ մանիպուլյացիաները որը ինքը եթե ըստ էության իսկ ինչ վերաբերում է խախտման միջոցին որ ես ասում եմ միջնորդություն չունեմ ու բան չունեմ այն պատճառով որ ենթադրում եմ որ պաշտպանական կողմը ավելի չգիտեմ ցենց ասած համագործակցող մոդելսում ցույց տա ու ըստ էության կարիք չի լինի այս ամեն ինչն անդրադառնալ այլ դեպի պատճառով կարծում եմ պաշտպանական կողմի ընդհանրապես մի չի որ մենք այս ամեն ինչն անդրադառնանք էլի որտեղ թե բոլորիս համար ոչ գիտեմ թե օրենս գրքի տեսանկյունից թե հանրության տեսանկյունից ամեն ինչ կարծով որ լավ գիտեմ ըստ էության եթե պաշտպանական կողմը այս մոդելսում ուրեմն շատ բարի է ասում եմ մի մոդելսը կենա որ նույնիսկ նաև կարանքը շատ կարող է նաև մեղմ համարվել այս դեպքի համար նաև հաշվի առնելով դեր որ տեղի ունես այս ցանը հանցավորություն այսինքն խոսքը նրա մասին չի որ չգիտեմ դիգին գանեն հարվածել այն ուսին կամ այս կամ այսինքն ըստ դրական որ այս գրքի հանցավորության համար կարանք հավանաբար 4-ից 8 տարի իսկ ինչ վերաբերվում է որ ասում եմ ասենք խախտման միջոց փոխելու համար կարևոր է թե ինչքանով կարող է խոշնդովի բան դատավարության կամ նախագծության ապրելու դրան եւս մեկ անգամ հանցանք իրականացնելու բանը նախ եւս մեկ անգամ հանցանք իրականացնելու հանգամանքի դրանի դեպքում գործման է այն պատճառը որ ես ասացի որ հանրային կապված է ինքը բեր առաջին անգամ ինչ որ դրան ապակարուից ու այս դեպքում շատ ավելի լուրջ է իրավիճական նախորդ դեպքում այս դեպքում տեղի ունեցել նաեւ որ պաշտպանական կողմը մեղադրող կողմի այն հայտարարությունների որ կապվա վիգենազացիայի կամ չգիտեմ մնացած հետ ըստ էության այդ կապը ես կարծում եմ որ իրավաչափով էական է դրա մասին խոսելու նաև այն պատճառով որ հանցագործությունը ըստ էության փաստական հիմքերի մեջ կարծես այն ու վիգենազացիան չէ բայց ունեմ գալերանը ըստ էության տեսանյութերով ու փաստական դատերով արձանագրում է թե ոնց են ինչ որ պահից միջադեպին են միասին եղել թե ոնց ասեն Գարի Գալյանի մեքենան ես մեքենայի հետևից գնացել է այդ ու այդ ուշ հարց որ փաստերը ըստ էության չեն բավականացել նրա որ Գարի Գալյանն էլ ներկայանի կամ ես ըստ էության որ նրանք միասին գործել են ես միջադեպին ընթացքում դա ապրեն այդ բացի է եթե չի ես ասել փաստը
Am încă zis că nu trebuie să fim asta, dar care am putut încă în el, modelul este din am de prieten. Deci, bața e din ce vrea tot mă, adică în gaia mea, vică în asta ați mai gari, gale anul, polori anului, și bun, și bine? Ne-am bine să cacă ta în lăgoțul meu, îți mai. Cacă la lăgoțul meu, nu asta știam, nici pe ziua că mi-ai cam anul treabă, ți-a steluțat, anai, anai, poți să-i spune, vără, ziua-ți vorbim la vrea pe cum. Nu, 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 nu